Խաղաղության գործընթացը կարևոր գիծ է եւ հնարավորություն Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի համար միասին լինելու տեսանկյունից։ Եթե ուզում ենք, որ տարածաշրջանում լինի խաղաղություն, ապա պետք է կենտրոնանալ միայն խաղաղ բանակցությունների գործընթացի վրա։ Կարևոր չէ, թե ինչ են երբեմն ասում Երևանից, Անկարայից կամ Բաքվից։ Հասկանում եմ, դա շատ դժվար է շարքային քաղաքացիների համար։ Պետք չէ ականջալու լինել ամեն ինչին։ Երեք երկրները պետք է մտածեն միայն խաղաղության հասնելու մասին։ Հայերն ու ադրբեջանցիները պետք է բանակցեն բոլոր խնդրահարույց հարցերի շուրջ։ Ոչ ոք չի ասում, որ գործընթացը հեշտ է, բայց անհրաժեշտ է հետևողականորեն շարունակել, որովհետև ոչ ոք չի կարող մեկուսացված ապրել առկա խնդիրների պատճառով։ Ընդ որում, երկխոսությունն էլ չպետք Պետք է լինի ինքնանպատակ։ Մենք հավատում ենք խաղաղության հաստատմանը Հարավային Կովկասում։ Թուրքիան ցանկանում է լավ հարաբերություններ հաստատել Հայաստանի հետ։